Գիշերն են 5 հայ ռազմագերիները Բաքվից Երևան հասել։ Նրանց այսօր առավոտից հարցաքննել են զինվորական քնչական վարչությունում, թե ինչ կարգավիճակով դեռ պարզ չէ։ 5 հայ գերիների վերադարձի լուրը Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտնեց 5-7-ի ուշ երեկոյան, ողջունելով Ադրբեջանի քայլը որպես հարաբերությունների կարգավորմանը նպաստող քայլ։ Ազգային անվտանգության ծառայությունը սակայն չի հստակեցնում, թե որտեղ է տեղի ունեցել գերիների փոխանցումը։ Բաքվի մամուլը գրել էր, որ ռազմագերիները հայկական կողմին են հանձնվելու հայ-ադրբեջանական սահմանին։ Ռազմագերիներից մեկը 23-ամյա Էդի Հովսեփյանը Վանաձորից է, մյուս 4-ը Շիրակի մարզից են, 26-ամյա Մարտին Աղրամանյանը, 24-ամյա Աշոտ Գևորքյանը, 26-ամյա Ֆելիքս Գրիգորյանը և 32-ամյա Վարազդատ Մանուկյանը գերեվարվել են 2020-ի դեկտեմբերին Խցաբերդի դիրքերից։ Վարազդատ Մանուկյանի մոր խոսքով որդու վերադարձի մասին համացանցից են իմացել, գիշերը նրան տեսել են ընդամենը մի քանի րոպեով զինվորական հոսպիտալի բակում։ Ուրախացանք, շատ չէինք սպասում, եսօր էլ պատրաստվում ենք դիմավորենք, գիշեր անցկացրել ենք մուրացան հոսպիտալի դիմաց, մի երկու րոպեով թույլ են տվել, տեսել ենք, ընդամենը ոճագրվել ենք, բարևել ենք, պետքան մի բան, ոչ մի բան չենք խոսած։ Հոսպիտալում բոլոր 5 ռազմագերիները բուժզնություն են անցել։ Տիկին Անահիտի տեսածով որդին լավ էր, ասում է հիմա ինքն էլ է լավ, բայց ավելի լավ կլիներ, որ բոլոր գերեվարվածները հետ գային։ Շատ ուրախ ենք, բայց որ մնացած տղաները չեն եկել, դրա համար ոնց որ ուրախություններս կիսով չապեղնի, որ բոլորը գային, ավելի լավ կլիներ։ 32-ամյա Վարազդատին ու մյուս 3 շիրակցի պահեստազորայիններին Ադրբեջանում 6 տարի ազատազրկման էին դատապարտել։ 5-7-ի երկրի գերագույն դատարանը 4 հայ ռազմագերիների պատիժը մեղմել էր։ Մարդասիրական կարևոր ժեստ է որակել ռազմագերիների փոխանցումը հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, կարևորել, որ ռազմագերիներին առանց միջնորդի են վերադարձրել հայրենիք։ Ողջունում ենք օգոստոսի 31-ին Բրյուսելում առաջնորդների հանդիպումից հետո Ադրբեջանի կողմից 5 հայ զինծառայողներին հանձնելու մասին լուրը։ Սա կարևոր մարդասիրական ժեստ է, հատկանշական է նաև, որ հանձնումն իրականացվել է առանց միջնորդների։ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը ևս ուշադրություն է հրավիրում, որ գերիները հայրենիք են վերադարձել Փաշինյան-Ալիև Բրյուսելյան հանդիպումից հետո, եւ իր խոսքով առաջին անգամ փոխանցումը տեղի է ունեցել երկկողմանի հիմքի վրա։ Բոլոր չլուծված հումանիտար խնդիրների լուծումը առանցքային առաջնահերթություն է։ Միացյալ Նահանգների պետդեպի խոսնակը հայ զինծառայողների վերադարձը անվանել է դրական իրադարձություն հայ-ադրբեջանական խաղաղ գործընթացի համար։ Հուսով ենք, որ մնացած բոլոր պահված անձինք շուտով կվերադառնան իրենց տները և որ Ադրբեջանն ու Հայաստանը կշարունակեն քայլեր ձեռնարկել վստահության ամրապնդման և գոյություն ունեցող տարաձայնությունների կարգավորման ուղղությամբ։ Փորձագետները նկատում են պատերազմից 2 տարի անց Բերձորի ու Աղավնոյի հանձնումից հետո 5 հայ գերիների վերադարձը արևմուտքը ներկայացնում է որպես ադրբեջանական մարդասիրության գեղեցիկ օրինակ, բարի կամքի դրսևորում, հայ-ադրբեջանական հաշտեցման ազդակ, այն դեպքում, երբ գերիների փոխանակումը նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 8-րդ կետի պահանջն է։ Եվ այդ Եռակողմ հայտարարության ստորագրումից մոտ 2 տարի անց էլ Բաքվում դեռ ունենք 33 հաստատված և 8 տասնյակ չհաստատված գերի։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։